մենք շատ մարքեթինգային զրույց ենք այս բանը ունենալու, որովհետև մարքեթինգային դարում ենք ապրում, որովհետև եթե չկա գովաստ, չկա որևէ արշավ, այդ ամբողջ պատտվող որևէ իրադարձություն, ապա անիմաստ է ամեն ինչը, որ մենք անում ենք 21-րդ դարում, այդ թվում Instagram-ում, այդ թվում Facebook-ում, այդ թվում պարզապես ավտոբուսով գնալիս։ Հիմա նաև կփորձենք հասկանալ, թե այս գիրքը այս բանի համար որքանով կապ ունի մարքեթինգի հետ։ Մեր հյուրն է Edit Print հրատարակչության մարքեթինգի տնորեն Շավաշ Կարապետյանը։ Նոր գիրք է լույս տեսել աշխարհի մեծագույն վաճառականը Օգ Մանդինը։ Ահա, այս գրքի մասին է խոսքը, շատ հաստափոր գիրք չի, այսինքն հեշտ կարելի է ընթերցել։ Ողջույն Շավաշ։ Բարի լույս։ Ողջույն։ Եմ ինչպես նկատել եք, սիրելի բարեկամներ, մենք Շավաշի հետ հիմնականում հանդիպում ենք մարքեթինգային գրքերի թեմայով։ Ոնց որ թե գեղարվեստական գրականությունը կամ գրականությունը մի քիչ հետին պլան է մղվել, դա ժամանակի բերումով, ինչպես ասում են։ Ժամանակն է պահանջում, հա, նման գրքեր հրատարակել եւ գովազդել։ Ինչպես ես, Շավարժ։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Ու ուղղակի ցանկանայի նշել, որ հենց այս գիրքը գեղարվեստական ժանրի գիրք է համարվում։ Ու գեղարվեստականն ու մարքեթինգը, այո, գեղարվեստականը, վաճառքը, հոգեբանություն, նույնիսկ հավատ, այսպես միաձուլում է եւ համարվում է քրիստոնյա գեղարվեստական այսպես ժանրի գիրք ինքը, ու այդպես է ժանրը կոչվում։ Իսկ ինչպես են, ինչպես է այս գիրքը համարվել համամարտկային բեսթսելլեր, որովհետեւ այստեղ նաեւ տակը տեստում են գրառում համամարտկային բեսթսելլեր։ Սկսենք սկզբից, գիրքը նախ ասեմ, որ նոր չէ, լույս է տեսել 1968 թվականին առաջին անգամ։ Դրանից հետո ուրեմն վաճառվել է ավելի քան 14 միլիոն օրինակ, ինչը մանավանդ այդ թվականների համար հսկայական թիվ է, եւ կարծում եմ, քանի որ իր մեջ էլ համամարտկային արժեքներ է պարունակում, դրա համար անձամբ ես եմ ընտրել այդ բառը, համամարտկային բեսելեր, համել վաճառող բառը։ Ասեմ, որ գիրքը, ուրեմն, ինչպես ասացինք, պարունակում է թե գեղարվեստական այդ հատվածը, թե մարքեթինգային, թե այդ հավատի, ուրեմն, դերը մարդու կյանքում, ու այսպես է սկսվում, երկու բառով կցանկանամ ասել, որպեսզի հետաքրքրեցնեմ։ Ինտրիգը, բայց պահելով։ Ինտրիգը բնականաբար կպահեմ, մարքեթինգի ղեկավար չի կարող։ Ինտրիգը բնականաբար կպահեմ, ուրեմն, ուխտապան Հաֆիդը, ում ծնողները մահացել են, ծառայում է իր, այսպես ասած, որթե գրվել է մի հարուստի կողմից վաճառականի, ում անունը Պատրոս է, եւ էլ չի ցանկանում ուխտապան լինել, եւ Պատրոսին խնդրում է, որպեսզի իր վաճառողների պես ինքն էլ գնա եւ վաճառի նրա ապրանքները։ Վերջինս ասում է, լավ, վերցրու այս, նախ առաջի դարում են տեղի ունենում այս բոլոր իրադարձությունները, գործողությունները, եւ ասում է, լավ, վերցրու իմ շապիկներից մեկը, որի վրա կարված է իմ լոգոն եւ այլն, այստեղ այս ժամանակ լոգո այդպես չի ասում, բայց այն ժամանակ արդեն այդ ամեն ինչը մեր գերբը, մեր դրոշմանի շը, այսպես արդի է, ձեռագիր է, չգիտեմ, ստորագրությունը, եւ վերցնում եք, քանի որ բոլորը Պատրոսին ճանաչում են, նա պիտի բնականաբար նշան ունենար իր ապրանքների վրա։ Վերցնում է Հաֆիդը եւ ասում է, գնա այնպիսի քաղաք, որի բոլոր վաճառողները խուսափում են, գնա Բեթխեհեմ եւ այնտեղ փորձիր վաճառել սա։ Անվերցրու մեկ արծաթով այս շապիկը եւ այնտեղ վաճառիր ինչքանով կուզես ու հետ արի, եթե հաջողես, կընդունեմ քեզ գործի որպես իմ վաճառականներից մեկը։ Որպես վաճառքի բաժնի ղեկավար։ Որպես վաճառող։ Եթե հիմա վաճառող։ Գնում է Հաֆիդը, շատ դռներ է ծեծում, շատ անհաջողություններ է ունենում, 4 օր շարունակ ոչ մի կերպ չի կարողանում վաճառել, այսպես վհատված գալիս է հետ, ուրեմն, քարանձավ, որտեղ ինքը հաստատվել էր այդ մի քանի օրերի ընթացքում, եւ տեսնում է քարանձավում մարդիկ, իհարկե անակնկալի է գալիս, մի կին, մի տղամարդ եւ մի փոքրիկ երեխա։ Ուրեմն մոտենում է եւ տեսնում է, որ կնոջ եւ տղամարդու այսպես վերևի շապիկները, այսինքն կարելի ասել ժակետները կամ վերարկուները կցված են երեխայի վրա, որպեսզի երեխան չմրսի։ Շատ է տարակուսում, ինչ անի, ասում է հարմար պահ է, կարող եմ հիմա վաճառել, որովհետև նրանք ունեն այս շապիկի կարիքը, սակայն ձեռքը չի գնում, որպեսզի նման բան անի, գալիս է, վերադարձնում է նրանց, ուրեմն, զգեստները իրենց ծնողներին եւ վերցնելով այդ շապիկը կցում է երեխայի վրա։ Այն շապիկը, որը պետք է վաճառի։ Այն շապիկը, որը պետք է վաճառի։
Այդպես գլխիկոր հետ է գալիս դեպի Պատրոսը, գալիս է դեպի իր ուղտերը եւ մոտենում է եւ այսպես լացելով ասում է, որ ես չհաջողեցի, այսպես ու պատմում է ամբողջ պատմությունը։ Ու եթե գալիս է Պատրոսը զարմացած նայելիս է լինում երկնքին եւ ասում է, այստեղ քեզ մի աստղ էր դեպի ինձ բերում, հա, երկնքում շատ վառ վառվող աստղ, որը Բեթխեհեմի վրա ամբողջ աշխարհը տեսնում էր, որ Բեթխեհեմի վրա նման աստղ է վառվում։ Որովհետեւ Բեթխեհեմում աստղ, մենք մենակ մի պատմություն գիտենք Բեթխեհեմում։ Այո։ Եվ այսպես գալիս է ու երբ որ լսում է այս պատմությունը Պատրոսը, ասում է, գիտես ինչ, ասում է, դու այն մարդն ես, փաստորեն, ում ես սպասում էի, ում ես կտամ այդ հնագույն ձեռագրերը, որոնք ինձ տվել էր մի մարդ, ում կյանքը նա փրկել էր ժամանակին, այնտեղ եւս պատմություն կա, ու այդ հնագույն ձեռագրերը տալիս է Հաֆիդին 10 ձեռագրերը, որոնց մեջ պարունակում է այսպես համամարտկային շատ կարևոր գաղտնիքներ։ Ու Հաֆիդը արդեն կարող էր ուժերը սկսում են լքել Պատրոսին եւ ասում է, հաջորդ մեծագույն վաճառականը դու պիտի լինես աշխարհի, իմացիր, որ մեկ հոգու պիտի տաս դու հետո այդ 10 հնագույն ձեռագրերը։ Բայց հանկարծ չասել, թե տվել, թե չեմ ասի ու՞մ է տալու, դա բնականաբար ընթերցողը արդեն ինքը կպարզի, թե վերջում ու՞մ է տալիս այդ ձեռագրերը, ուրեմն Հաֆիդը, եւ Հաֆիդը գնում է ու այս ձեռագրերը կիրառելով իրոք դառնում է աշխարհի մեծագույն վաճառականը։ Հիմա ինչքանով է աշխարհի մեծագույն վաճառականը պետք նաև հայկական շուկայում, ինչքանով պիտի տարբերվի եւ ինչքանով պիտի մնա բոլորի կամ գրադարաններում կամ ընթերցասեղանի վրա, կիմանան գովազդից հետո մեր հյուրն է Շաբաշ Կարապետյանը, Edit Print հրատարակչության մարքեթինգի տնօրենը, մնացեք մեզ հետ։ Օգ Մանդինո աշխարհի մեծագույն վաճառականը գրքից ենք խոսում եւ հարցը հնչեց արդեն։ Ինչքանով է այս գիրքը պետք մեր վաճառքի մասնագետներին կամ ընդհանրապես հայկական շուկային, հայկական մարքեթինգային դաշտին։ Շատ լավ հարց է, տեսեք, ընդհանրապես այս գրքում ճիշտ ասած ինքը վաճառքը ասելով միայն այդ Առնել ծախելը չի ենթադրում, վաճառել ամեն ինչն է պետ, նույնիսկ քեզ, հա, երբ որ դու, չգիտեմ, օրինակ դուք հաղորդավար եք, դուք ինքներդ ձեզ պիտի վաճառեք, այսինքն վատ իմաստով դա պետ չէ հասկանալ, այլ ձեր ես բրենդի մասին է խոսքը, ու շատ-շատ բաներ կան ընդհանրապես մարքեթինգի մեջ, որ իրանք հենց վաճառքի մեջ չեն, նույնիսկ խարոշչությունը ինչ որ մի բանի, ինքը եւս վաճառք է։ Այն այս գիրքը վաճառք ասելով շատ ավելի գլոբալ բան է պատկերացնում ու խոսում է նաև տալու մասին, հա, որ դու ոչ միայն պիտի վաճառես, այլ նաև տաս, օրինակ նույն գրքի հերոսը իր ամբողջ եկամուտի կեսը տալիս էր աղքատներին, ու իր հաջողության գլխավոր գրավականներից մեկը հենց դա էր, որ նա տալիս էր, այսինքն որքան շատ ես տալիս, այնքան շատ ես ստանում, երբ որ չես ափսոսում ու տալիս ես, միայն վաճառել ու լցնել քո ամբարները, դա որևէ հաջողություն մարդուն չի կարող բերել։ Եվ գրքերի գրքի մեջ է գրված մարքեթինգային ամենակարևոր արտահայտությունը, ասում է, Աստված տվողին է տալիս։ Այո։ Դա պատահական գրված չի երևի, թե։ Ընտիր է, որ դուք վերցիք գրքերի գրքի օրինակը, եւ հենց այս գիրքը հիմնված է այդ գրքերի գրքի օրինակի վրա, եւ մարդկանց բացատրում է, գիտեք ինչ, այդ կարծրատիպը, որ վաճառելը վատ բան է, ինքը ասում է, գիտես ինչ, դու վերցրու վաճառի, բայց դու լավ բան դարձրու այդ։ Այսինքն եթե դու քո նպատակները բարի են, նույնիսկ երբ որ դու վաճառում ես, գումար ես աշխատում, դու կարող ես դա լավ բան ցանկանալ։ Եկեք ռուսյան կներես էլի։ Սերը, կարեկցանքը եւ ներողություն եմ խնդրում եւ վաճառքի հնարամտությունը, հա, այսպես ասեմ, միախառնել է իրար։ Եթե այսօր մասնավորապես մեր երկրում ասում ենք վաճառական, վաճառող, ապա միանշանակ մենք կարծում ենք եւ այդ մարդու մասին արդեն տպավորություն է ստացվում, որ նա խաբեբա է։ Եթե կա վաճառք, ուրեմն մեզ ինչ-որ միտեղ կապում են, եթե ինչ-որ գովազդ է, ուրեմն մեզ խաբում են ինչ-որ միտեղ։ Հեռուստադիտողներից շատ-շատ են էլ գովազդներին հիմնականում չեն հավատում։ Հիմա ո՞նց կարելի է սերը, կարեկցանքը եւ վաճառքը այս պարագայում, այսինքն հերոսը ինչպես է կարողացել դա համատեղել։ Տեսեք, նախ հերոսը ես շատ այսպես ճակերտները չբացեմ, բայց այստեղ հիմնականում սովորություններն են, այսինքն մեր վատ սովորությունները լավով փոխարինելու այս գաղտնիքներից մեկն է, չգիտեմ, ասենք մենք խաբելը ճիշտ ասելով փոխարինել, չգիտեմ, խմելը սպորտով փոխարինել, հպարտությունը խոնարհությամբ փոխարինել եւ այլն, այսինքն քո մեջ լավ սովորություններ ձևավորելով, դառնալով այդ լավ սովորությունների ծառան, հա, դու կարող ես իսկապես փոխել
վաճառել քո կյանքը, իսկապես վաճառել, բայց վաճառել արժեք։ Այսինքն հիմա իրականում մենք ինչ ենք անում, մենք գովազդում ենք մի գիրք, որը նոր է լույս տեսել Հայաստանում եւ որը մենք վաճառում ենք։ Այս գրքի հիմքը ինչն է, քրիստոնեությունը։ Մեր ազգը, չէ, առաջի քրիստոնյա պետությունն է, այսինքն մենք արժեք ենք մատուցում։ Սա այս գիրքը հիմնված չի ստոիցիզմի կամ բուդդիզմի վրա, որ այսօր ամբողջ այս հոգեբանական բոլոր գրքերը, վաճառքի գրքերը հիմնված են այդ արժեքների վրա։ Այսինքն սա մի գիրք է, որը խոսում է, որ գիտես ինչ, դու կարող ես վաճառել, կարող ես հարստանալ, կարող ես քո հարստությունը կիսել մարդկանց հետ, կարող ես արժեք մատուցել մարդկանց, եւ դու ոչ մի վատ բան չես անում։ Կարող ես լինել բարի եւ նույնիսկ իհարկե եւ սիրել քո հաճախորդին, սիրել քո հաճախորդին, չկապել նրան։ Գրքի հետ կապված եւս մի օրինակ ես հիշեցի գրքերի գրքից, որտեղ ուզում հիշեցնել մի առակ 3 ծառաների մասին, երբ Տերը գնում է արձակուրդ եւ նրանց որոշակի գումար է տալիս, ասում է, երբ որ հետ վերադառնամ, այդ ամենը հետ վերադարձրեք ինձ։ Որտեղ ծառաներից մեկը թաղում է հողի մեջ, նստում սպասում է, թե Տերը երբ պիտի գա, սա մարքեթինգային քայլ է, թե քայլ չէ։ Սա մարքեթինգ է դեռ սրանից երևի ինչքան 2000 տարի առաջ, եւ խնդրում եմ նաեւ կապել 60-ական թվականների գրված այդ ժամանակների շունչը, տենդենս, այդ ժամանակների մտածողությունը հիմիկվա հետ, ինչքանով ենք դրանք կապում եւ համընկնում իրար հետ։ Երկար ձևակերպեցի հարցս, շնորհակալություն ուսումնասիրելու համար։ Իրականում ընդիր հարց եք տալիս, ասեմ, Սուրբ Գրքում հենց այդ հիմքը դրված է։ Այդ օրինակը, որ բերեցիք, որ ծառաները, չէ, մեկը ավելացնում է, երկրորդը ավելացնում է, երրորդը պահում է տալիս այդ իրոջ, ասում է, դու անիրավ ծառա ես։ Սա մի օրինակ շատ կարևոր Սուրբ Գրքից, ու կա երկրորդ օրինակը, երբ մի հարուստ լցնում է իր ամբարները եւ ամբարը լցվում է, ասում է, երկրորդն էլ լցնեմ, որպեսզի շատացնեմ, ու Աստված ասում է, այ անմիտ, այսօր գիշեր հոգի տառնելու եմ, այդ որ հավաքում ես ինչի համար։ Այսինքն Սուրբ Գրքում այս երկու առակների հիմքում մենք տեսնում ենք հենց վաճառքի իրական հիմքը, որ դու պիտի ավելացնես, բայց դու չպիտի ավելացնես ագահությամբ ինչ որ բան լցնելու, շատացնելու կամ գողանալով, այսինքն դու պիտի 10 այն ինչ որ մենք ստեղծենք, նույնիսկ հարստանանք, մենք այդ անում ենք ինչի համար, ոչ ենք անում, որ ժողովրդի լեզվով ասած դնենք տակներս նստենք։ Մենք այդ անում ենք, որպեսզի ավելի լավ բան ստեղծենք մարդկության համար, որպեսզի տանք այդ օգնենք։ Այսինքն ամեն իմաստը է սա, ու նույն բանը ասում է Օգմանդինոն, այսինքն Օգմանդինոն եւս Սուրբ Գրքի ճշմարտությունների հիմքի վրա է ասում։ 60-ական թվականներին տեսեք, արդեն այդ են թվականներն են, եւ մարքեթինգը որպես գիտություն սկսեց զարգանալ Ամերիկայում։ Մեծ դեպրեսիան գրեթե արդեն անցել էր ամերիկյան, արդեն ոնց որ թե բիրժաները սկսել էին աշխատել, այսինքն առևտուրը կամ վաճառքը կար։ Այո, արդեն այդ գիտությունը ստեղծել մարքեթինգի գիտությունը, եթե չեմ սխալվում։ Ով է ստեղծել։ Չէ, պիտի այդ գիտությունը կամաց-կամաց ստեղծվեր։ Այո, այո, այդ ընթացքներ, երբ չգիտեմ, սկսեցին մեքենաներ ստեղծվել, արդեն այնտեղ Ford Mustang-ի օրինակն ունենք եւ այլն, որ սկսեցին շատ վաճառել, մի խոսքով մարքեթինգը որպես գիտություն սկսեց ավելի զարգանալ, եւ Օգմանդինոյի նպատակը այն էր, ես կարծում եմ, որ այս ամեն ինչը պիտի համադրես դու, համադրես այն բարի սիրո, բոլոր այդ բարի արժեք, լավ արժեքների հետ, որպեսզի դու սխալ ճանապարհով, սխալ ուղով չընթանաս։ Բարին, գեղեցիկին, վսեմին, ոնց ասում է գրքում։ Իհարկե։ Տեսեք, Շավարժ, մարքեթինգին վերաբերող գրքեր շատ են այսօր հրատարակվում, լույս տեսնում, վաճառքի հանվում։ Այս գրքի մասին հասկացանք, հիմքում քրիստոնեությունն է, հիմքում բարությունն է, սերն է, տալն է, ոչ միայն վերցնելն է, բայց եթե հրատարակվի եւս մի գիրք էլի մարքեթինգի մասին, որի հիմքում ամենևին քրիստոնեությունը չի եւ նույն հիմքերը չունեն, ինչ որ կա այս գրքում, այդ պարագայում ո՞նց է մարքեթինգ անելու, ո՞նց է վաճառելու այդ գիրքը։ Վերջերս լույս տեսավ, նոր խոսում ենք դրա մասին, Allendib-ի մեկ էջանոց մարքեթինգային պլան գիրքը, որը համենայն դեպս մեր ժամանակների լավագույն գիրքն է մարքեթինգի վերաբերյալ, խորդ կտամ բոլորին կարդալ, որտեղ տեսեք, մենք խոսում ենք կոնկրետ Օգմանդինոյի վերաբերյալ, խոսում ենք այդ գրքի մասին, գրքի մեջ ինչի մասին է խոսվում։ Օրինակ Allendib-ը չի խոսում այդ արժեքների մասին, այսինքն ինքը չոր խոսում է մարքեթինգի մասին, որոնք շատ կիրառելի են այսօր, եւ ինչու՞ չէ, նույն Օգմանդինոյի ասացները կարող ես հանգիստ համադրել Allendib-ի ասացների հետ, այդ վաճառը չհամադրել, որովհետեւ մարքեթինգը չի ճանաչում։ Իհարկե, բայց տեսեք, որ Allendib-ը իրականում ինչ է ասում, այդ իր լավագույն գրքով, որը այսօր մարքեթինգի ամենավաճառվող գիրքն է աշխարհում, ինչ է ասում Allendib-ը, ասում է, դու պիտի արժեք ստեղծես, դու պիտի արժեք մատուցես քո հաճախորդին, ասում է, եթե դու դա չես անում, այն ինչ որ դու ստեղ կարդում ես, դու իզուր ես անում, ասում է, դու պիտի լավացնես մարդկաց կյանքը, այսինքն համաշխարհային տենդենս է դա իրականում։ Եվ տրամաբանական հարց,
ինչքանով են օգնում մարքեթինգային գրքերը, մարքեթինգային գրականությունը Edit Print հրատարակչության։ Շատ, շատ են օգնում, ասեմ, որովհետև այստեղ դու կարողանում ես կիրառել այդ գրքի միջի այդ գրվածները ու վաճառել, ու այդ շատ հաճելի է, վաճառել մի գիրք, որի մեջ գրված է, թե ինչպես դու այդ գիրքը վաճառել։ Ստատիստիկայից եւ խոսենք ձեռքբերումներից եւ ապագա պլաններից։ Շատ բարի, եկեք խոսենք, ուրեմն ասեմ, որ L&DB գիրքը կոնկրետ, երևի մեկ ամիս առաջ էր ձեզ մոտ հյուր էինք մենք այդ գրքով, արդեն համարյա առաջին տպականակը ավարտվել է, այսինքն դա մի ձեռքբերում ու այդ տպականակը ծիրար Այո, ծիրաշկոչվածն է, հայերեն ենք խոսում, այո, առաջին տպականակը ավարտվել է, մեր գրքերը մենք ընդհանրապես չենք բողոքում, Հայաստանում ընտիր վաճառք ունենք և շատ իհարկե գոհ ենք դրա համար ու ավելացնելու ենք վաճառքը ու փորձում ենք հենց այդպես էլ անել, արժեք ստեղծել ու այս աշուն մոտավորապես 6-ից 7 բիզնես գիրք ունենք լույս տեսնող, որոնք առայժմ ճիշտ ասած այսպես գաղտնիք են մեզ մոտ համարվում, որովհետև մեր այդ PR մենեջերը ինձ խնդրում է շատ չբացահայտել, թե ինչեր են լինելու։ Բայց ասեմ, որ մեկը կբացահայտեմ, որ շուտով լույս կտեսնի Գալուս Գյուլբենկյանի մասին պատմող Ջոնաթան Քոնլինի «Պարոն 5%-ը» գիրքը, որը նոր է լույս տեսել։ Գիտեք, որ Քրքորյանի կենսագրությունը խաղացողը մենք արդեն իսկ հրատարակել ենք, որը 8 ամսվա ընթացքում ռեկորդային քանակով ենք վաճառել, եւ այժմ նաեւ Գալուս Գյուլբենկյանի Անի պարոն 5%-ը նրա կենսագրականն է, այո, լույս կտեսնի նոյեմբեր ամսին։ Սա առաջիկա է, աշխարհի մեծագույն վաճառականը գիրքը արդեն գրախանութներում վաճառքի կա, կարող են արդեն գրախանութներում վաճառքի կա, այո, կարող են մենք էլ անվճար առաքումը ուրեմն մարդկանց առաքում ենք, նրանք կարող են դիմել, գրել մեր Facebook-յան էջին, զանգարել մեր հրատարակչություն կամ գնալ բոլոր գրախանութները եւ այնտեղ Չէ, ես պիտի ես առաջարկություն անեմ ձեզ, եթե ձեր PR մենեջերը կլսի, իհարկե հետո, եթե հիմա գործի է, կարող են YouTube-ում ես ամեն ինչ տեսել, խնդրում եմ թարգմանեք Վիկտոր Պիլևենի Generation P վեպը, որը որ կոնկրետ կապ ունի եւ վաճառքի հետ եւ մարքեթինգ եւ գովազդի հետ ամենակարևոր։ Շատ բարի, բայց կարծում եմ ինձ էր ուղղացել մեսիջը, որովհետեւ ճիշտ ասած ես եմ որոշում, այո, ընդհանուր առմամբ ինչ գիք թարգմանենք, բայց սիրով մենք ուսումնասիրենք, մենք անցած անգամ էլ ենք խոսել, սիրով ուսումնասիրենք եւ կարծում եմ կանդրադառնանք այդ թեմային։ Դե ինչ կարծում եմ սպառեցինք թեման, շնորհակալություն։ Որտեղ են գտնելու գրքերը։ Բոլոր գրախանութներում։ Բոլոր գրախանութներում եւ անվճար առաքմամբ մեր հրատարակչությունից կարող են պատվիրել։ Անվճար առաքում գոյություն ունի, եթե գաղտնիք չէ գրքի արժեքը մարքեթինգի մեջ մտնում է, կարելի է ասել, թե ոչ։ Գրքի արժեքը ասել, հա, գիրքը ամենակարևոր գիրքը անգին է։ Ոչ կազմը գրքի արժի 3500 դրամ, փափուկ կազմը 2500 դրամ։ Մենք ունենք կոշտ կազմով գրքեր, շնորհակալություն ձեզ նվերի համար, շնորհակալություն մեր տաղավարում հյուրընկալվելու համար։ Մենք հիշեցնենք, որ մենք զրուցում ենք Edit Print հրատարակչության մարքեթինգի տնօրեն Շավարժ Կարապետյանի հետ, լույս է տեսել նոր գիրք, աշխարհի մեծագույն վաճառականը Odd Mandino, արդեն գիրքը վաճառքի է, կարող եք գնալ ձեռք բերել կարդալ եւ ծանոթանալ, թե ինչպես կարելի է սերը, կարեկցանքը եւ վաճառքը համատեղել։ Խոսելով իհարկե մարքեթինգից, մենք էլ մեր մարքեթինգային քայլն ենք անում, որովհետեւ գովազդը միշտ պետք է բոլոր ժամանակներում բոլոր մարդկանց համար բնականաբար եւ ինչպես ասել Հենրի Ֆորդը, հարցրեցին, իսկ եթե $100 ունենայիք, ինչ կանեիք, պարոն Ֆորդ։ Նա ասաց $10-ով մի ապրանք կհնարայի, մնացած $90-ը կդնեի գովազդի մեջ։ Բա, այսպեսի հետաքրքիր բաներ։ Մնացեք մեզ հետ, կվերադառնանք եւ կշարունակենք մեր ուղիղ ընթացքը։